Արցախյան քարորիա պատերազմում զոհված հայորդիների հիշատակն անմահացնելու համար Արտաշատ քաղաքի բակերից մեկում տեղի ունեցավ խաչքարի բացման հանդիսավոր արարողություն։ Հուշակոթողին առաջինը մոտեցան Արտաշատի Սուրբ Հովհաննես Ավետարանիչ եկեղեցու հոգևորականները՝ հովիվ տեր Թաթուլ Գասպարյանի գլխավորությամբ։ Վերջինս օծելով օրհնելով հուշարձանը հավաքվածներին առաջարկեց միասնական աղոթ քնչեցնել առաստված եւ հանգստություն խնդրել հայրենիքի սահմանների պաշտպանության ընթացքում նահատակված հերոսների հոգիների համար։ Արտաշատի բնակիչներ նախաձեռնության հեղինակ Քաջի Գրիգորյանի եւ հովանավոր Հովսեփ Խուդոյանի համատեղ ջանքերով իրականություն դարձած գաղափարի շնորհիվ այսուհետ արտաշատցիները հնարավորություն ունեն ոչ միայն հաճախակի հարգանքի տուրք մատուցել եւ ծաղիկներ խոնարել բարեկարգված Բաքում տեղադրված խաչքարի մոտ, այլև զոհված հերոսների օրինակով դաստիարակել մատաղ սերնդին։ Խաչքար տեղադրման գաղափարը առաջացել է բնականաբար քարորիա պատերազմի ժամանակ, այնուհետև հաջորդած բոլոր օրերին, հաշվի առնելով, որ մենք տարիքներս առաջ չենք կարողանում գնանք բանակ ինչ-որ ձևով օգտակար լինենք, բայց կարող ենք գոնե գնացածների, այդպես ասած անունները, որոնք զոհվեցին, կյանքը դրեցին իրենց մեր հայրենիքի համար, մեր հող ու ջրի համար, մեզ համար, ամոթել չի պետք է ասենք, փորձեցինք նրանց անունները վառ պահել։ Խաչքարի նպատակը ուղղված է դրան, որ մեր սերունդները վառ պահեն մեր զոհված զինվորների հիշատակը։ Խաչքարի հեղինակ 16-ամյա քանդակագործ Մուշեղ Բարսեղյանը, ով ապակա զինվոր է, անկեղծանում է. Խաչքարն ստեղծելիս լծված է եղել մեծ հպարտությամբ ու անսահման հայրենասիրությամբ, որը կրկնապատկել է հայոց բանակում ծառայելու և հերոս տղաների արժանի հետևորդը լինելու ցանկությունը։ Ազատամարտիկների և զորացրված զինծառայողների իրավունքների պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ Պահեստազորի փոխգնդապետ Ռազմիկ Ռուշանյանի խոսքերով հուշարձանի վրա պատկերված խորհրդանիշները, մասնավորապես Խաչի տեսքով սուրը, խորհրդանշում է հայ ժողովրդի ուժը և հավատքը։ Երիտասարդ սերունդի համար այս խաչքարը կլինի դաստիարակչական նշանակություն։ Չէ՞ որ վերջիվերջո դուք էլ վաղմիցոր ձեր երեխայի հետ հանգար դուրս գաք խաչքարի մոտ ընեք, պետք է բացատրեք, թե խաչքարը ինչի համար ու ինչ է նշանակում։ Երեխան հարցնել է, դուք էլ ասել եք, արդեն երեխու հոգեբանության մեջ մտնում է դաստիարակությունը, հայրենասիրական դաստիարակությունը։ Այդ երկու առումով հոյակապ բան է, իհարկե։ Միջոցառման ավարտին կատարվեց մատաղի արարողություն, այն բաժանվեց ներկաներին։ Ի դեպ, խաչքարի կանգնեսման գործում իր ներդրումն է ունեցել նաև Արտաշատի քաղաքապետը, ով տրամադրել է տարածքը և բարեկարգման աշխատանքների համար անհրաժեշտ շինանյութը։ Էլիզա Զախարյան, Ռուբեն Բաբայան, Նոյան Տապան։